works. Միայն աշխատող կայքեր։ Ահա այսպիսի կարգախոսով սկսեց իր գործունեությունը տեղեկատվական տեխնոլոգիաների բնագավառում լիարժեք ծառայություններ մատուցող eWorks-ը, որի ուշադրությունը սևեռված է հատկապես ինտերնետային կայքերի պատրաստմանն ու մշակմանը։ eWorks կազմակերպությունը հիմնադրվել է 2006 թվականին ֆրանսիական WebSphere կազմակերպության նախաձեռնությամբ։ Մեր հիմնական ուղղություններն են ծրագրային ապահովում, web կայքերի պատրաստում, կայքերի առաջխաղացում ինտերնետում եւ ինտերնետ մարքեթինգ։ eWorks-ի մասնագետները բացառիկ արագությամբ եւ պրոֆեսիոնալների մեծ թիմով նախագծում են կայքեր, որոնք առանձնանում են ինչպես ծրագրային ապահովվածության նոր մոդելներով, ժամանակակից մոտեցումներով ու ճշգրտությամբ, այնպես էլ յուրահատուկ դիզայնով։ eWorks-ի մասնագետներն իրականացնում են նաև արդեն գոյություն ունեցող կայքերի առաջխաղացում ինտերնետային տիրույթում եւ իրագործում են ինտերնետ մարքեթինգ, որն այսօր մեծ նշանակություն ունի ցանկացած բիզնեսի զարգացման եւ հաջողությունների համար։ eWorks-ին այսօր վստահում են նաև iPhone ծրագրերի ապահովումը։ Վարդանանց 7. Այս հասցեում է տեղակայված eWorks-ի գրասենյակը, որ ստեղծված են բոլոր պայմանները, ինչպես eWorks-ի մասնագետների, այնպես էլ eWorks-ի ծառայություններից օգտվողների համար։ Այստեղ է, որ պատվիրատուներին օգնում են ունենալ ոչ միայն նոր, գրավիչ և պրոֆեսիոնալ կայքեր, այլև ցույց են տալիս այն ճանապարհը, որի միջոցով է միայն հնարավոր ուրույն տեղ զբաղեցնել մրցակցային օնլայն աշխարհում։ Հենց eWorks-ում են առաջարկում լավագույն դիզայնն ու մուլտիմեդիան, կորպորատիվ բրենդի դիզայնը։ Այստեղ է, որ պրոֆեսիոնալ բարձր մակարդակով ստեղծում են բովանդակության կառավարման համակարգեր եւ web ծրագրավորում, ինտերակտիվ բաղադրիչներ, էլեկտրոնային ուսուցման համակարգեր։ Ի տարբերություն այլ web ծրագրավորման կազմակերպությունների, մենք առանձնատու ուշադրություն ենք դարձնում որոնողական համակարգերի օպտիմալացմանը։ Մեր թիմը պատրաստ է առաջարկել բացառիկ լուծումներ մեր պատվիրատուներին եւ ապահովել նրանց կարիքները։ Դուք կարող եք նաև eWorks-ին վստահել էլեկտրոնային նամակների տարածումը, որը ևս պահանջում է պրոֆեսիոնալ մոտեցում եւ կարևոր բաղադրիչ է բիզնեսի զարգացման գործում։ Բազմաթիվ ընկերություններ, որոնք այսօր կարևոր տեղ են զբաղեցնում թե բիզնեսում, թե իրենց բիզնեսի հանրայնացման գործում, eWorks-ին են վստահել իրենց կայքերի պահպանումն ու աուդիտը։ Այո, աուդիտը վերաբերվում է նաև ինտերնետային կայքերին։ Եվ ձեր կայքի աուդիտը նույնպես կարևոր նախապայման է ձեր բիզնեսի, ձեր հեղինակության զարգացման համար։ eWorks ընկերության սպասարկման համակարգը ներառում է իր մեջ համաշխարհային ստանդարտներին համապատասխանող տեխնոլոգիաների ներքին կառուցվածք, որը հիմնված է վստահելության, ապահովության եւ ունիվերսալության վրա։ Ունենալով բազմաթիվ պատվիրատուներ Եվրոպայում, eWorks-ը ակտիվ գործունեություն է ծավալում նաեւ տեղական շուկայում, համագործակցելով թե պետական եւ թե մասնավոր կազմակերպությունների հետ, որոնց շարքերում են Էկոնոմիկայի նախարարությունը, Կենտրոնական բանկը, Ամերիաբանկը, Օրանժը եւ այլն։ Համագործակցելով Հայաստան համահայկական հիմնադրամի հետ, eWorks-ն իրականացրել է նաեւ Արցախի հանրային հեռուստատեսության կայքի պատրաստումը։ eWorks-ին վստահում են համաշխարհային ճանաչում ունեցող ընկերություններ եւ միմիայն այն պատճառով, որ eWorks-ն առանձնանում է իր web մասնագետների, դիզայներների, ծրագրավորողների եւ գովազդի գծով մասնագետների յուրահատուկ թիմով, ովքեր լավ գիտեն, թե ինչպես հասնել գերազանց արդյունքի։ Համատեղ WebSphere կազմակերպության հետ մենք իրականացրել ենք մի շարք նախագծեր եվրոպական հայտնի կազմակերպությունների համար, որոնց թվում են օրինակի համար Motorola, Big, Schindler, Veolia եւ այլ մի շարք կազմակերպություններ։ Մենք նաև համագործակցում ենք եւ գործընկերներ ունենք ԱՄՆ-ում, Շվեյցարիայում, Ռուսաստանում։ Անցած 4 տարիների ընթացքում eWorks-ի հետ համագործակցել են ավելի քան 100 ընկերություններ, եւ այսօր շուրջ 100 աշխատանքներ խոսում են eWorks-ի գործունեության, ճանաչման ու հեղինակության մասին։